UNESCO-ի անդամ երկրների դրոշներն են նրանց մեծ մասի ներկայացուցիչները այսօր Երևանում են։ UNESCO-ի հիմնադրման 70-ամյակի համաժողովին մասնակցելու, մինչև պաշտոնական մեկնարկը պատվիրակները շրջում են Մատենադարանում, բրիտանացի Թիմ Ուիլյամսը Հայաստանում առաջին անգամ չէ։ This is not my first time in Armenia, but Ես շատ բան գիտեմ Հայաստանի մշակութային ժառանգության մասին։ Հայաստանը UNESCO-ին բազմիցս դիմել է եւ այն ամենը, ինչի մասին մենք կարդացել ենք զեկույցներում ու լսել, այսօր կարող ենք նաեւ տեսնել։ UNESCO-ի նախագահն այստեղ չէ, բայց իր ողջույններն է ուղարկել մշակութային հարցերով տնօրենի հետ Ալֆրեդո Պերես դի Արմինյանի պաշտոնե հայտարարում է։ Հայաստանի մշակութային ժառանգությունը համաշխարհային ժառանգության մեջ կարևոր տեղ ունի, բայց հարցին թե ինչպես է պետք կանխել հայկական ու բոլոր մյուս մշակութային արժեքների ոչնչացումը, պարոն դի Արմինյան չի կարող ասել։ Այդ հարցին չեմ ուզում պատասխանել, քանի որ չեմ ուզում խոսել տարբեր պետությունների հարաբերությունների մասին։ UNESCO-ն տարբեր կոնվենցիաներ է ընդունել հենց մշակութային արժեքները պահպանելու համար, բայց երկրների կառավարություններն էլ պետք է զգոն լինեն։ UNESCO-ի մշակութային քաղաքականություն, քաղաքականություն մշակույթի համար միջազգային կոնֆերանսին հիմնականում կքննարկվի հենց տարբեր ազգերի մշակութային արժեքների ոչնչացման խնդիրը։ Մշակույթի նախարարը նիստի ընթացքում կխոսի նաև լծակների ու պատժամիջոցների մասին։ Կոնվենցիաներով բոլոր երկրները ստանձնել են պարտավորություն, բայց կան երկրներ, որոնք այդ պարտավորությունները չեն կատարում եւ ինչ ձեւով են կիրառվում պատժամիջոցներ։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ երկիրը երկրի ներսում ինքը իր ժառանգությունն է քանդում։ Մեր օրինակի պարագայում մյուս հարևան երկրում քանդում են մեր ժառանգությունը, բայց տվյալ երկում երկիրը ինքը երկրի ներսում ինչ որ ուժեր քանդում է եւ այստեղ պատժամիջոցներում դեմ Արտաքին գործերի նախարարի ելույթը նույնպես մտահոգություն է, ինչպես 100 տարի առաջ հայոց ցեղասպանության օրերին, այնպես էլ այսօր անհանդուր ժողականությունը առաջին հերթին ուղղվում է դեպի մշակույթը։ 21-րդ դարում աշխարհի տարբեր տարածաշրջաններում մշակութային արժեքների նկատմամբ վայրագությունները, ինչպիսին են օրինակ Աֆղանստանում 2001 թվականին Բուդայի արձանների, Նախիջևանում ադրբեջանական բանակի կողմից յուղայի հայկական խաչքարերի, մի քանի շաբաթ առաջ սիրիական Պալմիրայում 2000-ամյա պատմություն ունեցող հուշարձանների ոչնչացումը, վկայում են, որ կրոնական և ազգային ատելության դրսևորումները հավասարապես ուղված են մշակութային արժեքների դեմ։ Հայաստանը UNESCO-ի մշակութային 7 կոնվենցիաներից 5-ին միացել է, ամեն տարի ներկայանում է նաև նոր զեկույցներով ու առաջարկներով։ Երևանյան միջազգային համաժողովի ու նաև 3 մշակութային կլոր սեղանների ընթացքում կքննարկվեն արդեն ընդունված կոնվենցիաների արդյունքները, կընդունվի նաև Երևանյան հռչակագիր։ Մանուիրիցյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։